ձեցեդ աստիկներ TV-ն է, այսօրվա մեր թեման է Մարտիրոս Սարյանը։ Մարտիրոս Սարյանը ծնվել է 1880 թվականին եւ մահացել 1972 թվականին։ Նա մահացել է 92 տարեկանում։ Նա այս տարի, այսինքն 2021 թվականին կդառնա 141 տարեկան։ Մարտիրոս Սարյանի կինը Լուսիկ Մարտիրոս Սարյանի կինը Ղազարոս Աղայանի դուստր Լուսիկ Աղայանն է։ Մարտիրոս Սարյանը գնում է Փարիզ իր նկարները ցուցադրելու, բայց ճանապարհին նրա նկարները ամբողջությամբ այրվում են նավի մեջ։ Բայց նկարներից կեսը մնաց Փարիզում։ Եվ նկարները այրվելուց նա չի հուսահատվում, եւ նորից է նկարում։ Նա նաև նկարել է ապակու վրա, եւ այդ նկարելը դարձել է ֆիլմ, եւ նա այդ ֆիլմը նայելուց ասել է. Օ՜, այս ինչ հրաշալի ֆիլմ է ստացվել։ 20 տարեկանում նա առաջին անգամ եկավ Հայաստան։ Մարտիրոս Սարյանը իր վերջին նկարը չի հասցրել ավարտի եւ իրեն վատ է զգացել, գնացել պարկել եւ մահացել է։ Դե ինչ, միչեւ որս էլ Մարտիրոս Սարյանին ճանաչել են իր վրցնի վառ գույներով։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Ցտեսություն։